Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Վարչապետ 2023 թվականի սուրճացան ծրագրով համայնքը ձեռք է բերել բազմաֆունկցիոնալ տեխնիկա 44 միլիոն դրամ արժանացան, կառավարության մասնաճյուղը 60% է։ Նշվում է, պարոն վարչապետ, որ 2024 թվականի ձեր հանրահատական բազմաֆունկցիոնալ տեխնիկա համայնքի ծրագրով 70 միլիոն դրամ է հատկացվել։ Նորը փոխել են կոմունիկացիա ներքևով ժամանակակից։ Ձմեռը բան փորձար գծավ, երեսները չեն փակվում։ Քաղաքապետության ժամանակ բանալի վիբրացիայով արտադրվում է ժամանակ։ Արտադրողը դա Thank you.